Մի բանից օգտվեք, հյուրասիրվեք, շատ համով է։ Այս տարի դուք նորություն ունեցել եք։ Այո, մեր նորությունը այդ նռան ալանին է, բարբարիսով, նուռով, ելակի ջրով։ Մի հատ ցույց տուր, քուր ջան։ Հեսա քուրիկս ցույց կտա։ Ինքը մեջ ունի ելակի չիր, նռան սիրոպ, վրայից էլ բարբարիսն է, այդ կարմիրները փորձեք, շատ համով է։ Համով է, Առանց պեսոկի, այո, բնական։ Հետո մեր մանդարինի ալանիներն են շատ համով, նարինջի ալանիները, հորաքույրներս։ Իմ հորաքույրներս, չորս հորաքույրներս, երկուսը գլխավոր նկարչուհիներ են եղել, իսկ հիմա արդեն 30 տարի է այս չրերի մեջ են, այս գործն են անում։ Գոհ եք եկամտից։ Փառք Աստծո, չենք դժգոհում։ Թող առողջություն լինի ու խաղաղություն, մենք չենք դժգոհում։ Ձեր աշխատանքը սիրով եք կատարում, Այո, սիրով եք գալիս այո, այստեղ։ այո։ Այս ցուրտը որ չլինի, սիրով կանենք ամեն ինչը։ Մի քիչ ցուրտն է մեզ խանգարում, թե չէ հիմնականում զբաղված ենք լինում, չենք էլ զգում այդ բանը։ Գներն եք ասեք, որը ինչ է։ Գները տարբեր գների ունենք, նայած ինչն է հարկավոր։ Այդ Էսի փակում ենք։ Էս ինչն է։ Էսի կարալյոկի կտրտած չիրն է, մեղրու կարալյոկն է, որը կեղևից մաքրել ենք, 4 մասի ենք բաժանել ու չորացրել։ Այս կարալյոկից ունենք խոշորները, ունենք չիպսերը։ Կիլոն ինչ արժե, 1 կիլոգրամը 6000 դրամ, քաղցր ջան։ Չրերը հիմնականում 1500 դրամից մինչև 10000 էլ չիր կա, նայած ինչ որակ է, ինչ չափ է, ինչ։ Ախ, 1 կիլոգրամ։ Էս էլ փակցել։ Համով չրերը գնում է Եվրոպա։ Կարալյոկն եղավ, էլ ինչ եմ դնելու, հենց լավաշներից դնելու են։ Իսկ ամանորին այստեղ չեք լինելու արդեն։ Չէ, ամանորին այս տարի չէ, երեխեքի հետ, թոռների հետ։ Գերմանիայում եք դիմավորել։ Այո։ Կարևորը սեղանին հայկական չրեր լինեն։ Հա, այս դե մի 10 օր է եկել ենք, այս անգամ մի քիչ կարճով եկանք։ Հա։ Գնային առումով իսկ հարմար է ձեր այս գները։ Դե որ ճիշտն ասած հարմար է, բայց այսքան տանջվում են, բան անում, ուրեմն հարմար է։ Իրանք երկար տարվա մեր հաճախորդներն Հա, նշեցի։ Որոնք արդեն երկար տարի է օգտվում են մեզանից։ Մեր հարազատի պես են դարձել, ոչ միայն հաճախորդ, քաղցրս։